Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես ներածական խոսք չունեմ, հավանաբար կարոտած կլինեք ինձ, կարող ենք անցնել հարցերի։ Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, կուզեի անդրադառնայիք Խաչատուր Սուքյասյանի երեկվա հայտարարությանը, ամբիոնից հայտարարեց, որ եթե ընդդիմությունը նաև ընդդիմադիր ուժերի, այսպես աջակիցները, որոնք իր գնահատմամբ սպասարկում են երրորդ երկրի շահերը, եթե այսպես շարունակեն, ապա իրենց սպառնում է այնինչ նախկինում ունեզրկում, բանդ և մյուսներ սպանությունը։ Ինչպես է գնահատում նրա այս հայտարարությունը, պատրաստվում է կարծյոք, օրինակ ձեր քաղաքական ուժնել, որը նաև ընդդիմության շրջանակներում այսօրերին նաև աջակցում է սրբազանի շարժմանը և դրսում է, փողոցներում է նաև պայքարում, պատրաստվում է կարծյոք դիմել իրավապահներին, տեսնում եք այստեղ նման անհրաժեշտություն, և հաջորդը, պարոն Մամիջանյան, ինչ է կարծում, ինչու է Բաքուն ընդդիմանում Ալմատի հռչակագիրը խաղաղության պայմանագրում ներառելու այս հարցում, ինչու է ընդդիմանում, եթե իշխանությունը ասում է, որ այս հարցում սահմանազատման գործընթացում առնվազն կհամաձայնություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եկեք երկու մասով, հա, պատասխանեմ։ Առաջինը Խաչատուր Սուքյասյանի ասացի հետ կապված։ Մինչև այսօրը իրենք այդ ամեն ինչը անում էին առանց հայտարարելու։ Հետապնդում էին մարդկանց, ահաբեկում էին, ոստիկանության, պաշտպանության և վերահսկողության տակ գտնվող մարդուն մարմնական վնասվածքներ էին պատճառում, խոսք գնում է Սամվելի մասին, շնորհակալություն։ Հիմա արդեն սկսել են հայտարարել, թե բարի ժամանց կարող են ինձնից սկսել, ունեզրկելը, սպանելը, բանտարկելը, դրանից մեզանից ոչ մեկը չի վախենում, ես մեկ անգամ ասում, կարող են ինձանից սկսել։ Երկրորդը, շահերի գործակալների հետ կապված։